Հաղթահարելի նման մասշտաբի սթրեսը մեծ հաշվով սա էգզիստենցիալ խնդիր է, որը կապված է կյանքի վերաիմաստավորման հետ։ Փիլիսոփաները ասում են, երբ որ մենք բախվում ենք մի ծայրահեղ իրավիճակի, շատ ցավալի իրավիճակի, մենք ավելի լավ ենք հասկանում մեր գոյությունը, մեր լինելիությունը, եւ դա ստիպում է մեզ վերաիմաստավորել եւ գտնել նոր հիմքեր, նոր իմաստներ եւ դրանով կառուցել ապագան։ Հոգետրավման, որ մարդը ապրում է, դա միայն ուղղակի ֆիզիկական վնասը չէ, դա հոգեբանական վնաս է, հա։ Մենք ունեցանք հարաբերությունների կորուստ, այն մեր իմաստավորված հարաբերությունները, որոնք մենք ունեինք, հույսի, պլանների կորուստ, որոշակի ծրագրերի, հա, որոշակի էմոցիոնալ դաշտի, որ մենք ունեինք մեր հարազատների հետ։ Եվ մեծ հաշվով կարելի ասել, որ սա եսի կորուստ է եւ որոշակի ինքնության կորուստ է։ Առաջին հերթին ներկայում գտնվելն է եւ կարողանալ օգնել մարդուն, որ ինքը հասկանա, որ ինքը ներկայում է գտնվում։ Շատ հաճախ մարդիկ ունենում են նաեւ որոշակի մեղքի զգացում, որ չկարողացան օգնել ընկերոջը, որ մի բան չկարողացան անել։ Մարդիկ բախվել են գոյության վտանգի հետ։ Մարդիկ պիտի ունենան վայր, տեղ, մարդ, ում հետ կարող են խոսել։ Հոգեբանը ստեղծում է այն հարաբերությունները, այն միջավայրը, որտեղ որ մարդը կարող է արտահայտվել։ Առաջին հերթին շատ կարևոր է ոչ թե ես ինչ ասեցի, այլ այն, որ ես իրա կողքն եմ։ Անկամ ուղակի լուրը, բայց իրա կողքն եմ։ Մարդը ուզում է, որ մենք խոսենք, թե մարդը չի ուզում, որ մենք խոսենք։ Մարդը ուզում է առանձնանալ, մենք թույլ տանք, որ ինքը առանձնանա, եւ պիտի ուշադիր լինենք, կարիքին արձագանքենք, բայց միևնույն ժամանակ չխախտենք այն սահմանը՝ լսել մարդուն, լսել առանց քննադատելու, առանց կարծիք հայտնելու, որը իրականում շատ դժվար է։ Չարժի դա ասել միջավայրը, հա, հարազատները, որ պինդ եղիր այսինչի համար, ասենք պինդ եղիր քո մյուս երեխաների համար, թվում է թե դրամաբանական է, բայց այնուամենայնիվ դրանով մենք մերժում ենք մարդու թեկուս այդ պահին, այդ ժամանակահատվածում թույլ լինելու զգացողությունը։ Այդ ցավի կրողը պիտի լինենք, պիտի ապրենք այդ ցավը, սկզբից մարմնական, հուզական, որ կարողանանք հետո վերաիմաստավորել դա, այդպես գտնենք ելքը։ Բաժանությունները շատացել են ընտանիքներում, քանի որ ընտանիքի անդամները այս ջերմությունն են ակնկալում, որը կար մինչև պատերազմը։ Հոգատար լինել, զգայուն լինել, համբերատար լինել, լսել, չպիտի մեկը վերցնի բեռ մյուսի համար, որտեվ յուրաքանչյուրը պիտի կրի իր չափ, կարելի ասել, պարտականությունը։ Կյանքում ամեն ինչ կարող է լինել։ Մարդու միտքը ուզում է հստակ պատասխաններ, ուզում է փակել անորոշությունը, որը կարևոր է, որտեվ անորոշության դեպքում մենք տագնապ ենք զգում։ Մենք հաշտության խնդիր ունենք ինքներս մեզ հետ ներսում։ Եթե մենք բթացնում ենք այդ ցավը, մենք չենք կարող հաղթահարել դա։ Ցավն է ստիպում, որ մարդը մտածում է, որ այսպես էլ չի կարող անել։ Ցավն է ստիպում մարդուն անել որոշակի քայլեր, փոխել ինչ-որ մի բան, աշխատել այդ ուղությամբ։ Ես կարծում եմ, որ վերաիմաստավորման մենք կարիք ունենք եւ հասկանալու միգուցե մեր որպես ազգ, որպես հասարակություն, մեր արժանինքները։